Ես ցանկանում եմ շնորհավորել ձեզ ձեր պաշտոնավարման 4 տարվա կապակցությամբ, պարոն Շնորհակալ եմ։ Եվ ես ունեմ մեկ հարց։ Հանրապետական կուսակցության կարգախոսն է՝ «Հավատանք, որ փոխենք»։ Պարոն նախագահ, ինչին հավատանք եւ ինչն ենք փոխելու։ Հավատանք մեզ, հավատանք մեր ընկերներին, հավատանք մեր ընտանիքին, հավատանք մեր բուհին, մեր պետությանը, մեր գործերին։ Նախընտրական ոչ բոլոր խոստումներին է պետք հավատալ, բայց սեփական ուժերին մենք ուղղակի պարտավոր ենք հավատալ։ Ես չգիտեմ որևէ դեպք, երբ որ մի լուրջ գործ է կատարվել առանց խորը հավատի։ Պատկերացրու, զինվորը գնում է մարտի։ Եթե նա չհավատա իր հաղթանակին, ինչպես կարող է լավ կռվել։ Մենք պարտավոր ենք իրոք փոփոխվել, որպեսզի կարողանանք համահունչ լինել։ Միայն հանրապետության նախագահի ցանկությունը բավարար չէ։ Փոփոխություններին պետք է մասնակից լինեն բոլորը։ Առաջի հերթին երիտասարդները պետք է պատրաստ լինեն, որովհետև այս երկիրը միգուցե շատ ավելին ձերն է, քան իմը կամ իմ հասակակիցներինը։ Եթե այսօր մենք չկարողանանք ընկալել առաջատարը, մենք ոչնչի չենք կարող հասնել։ Մանավանդ որ մենք քանակ չունենք, մենք կարող ենք ապավինել միայն ու միայն որակին։ Իսկ փոփոխությունների շարժիչ ուժը երիտասարդությունն է։ Ես պատրաստ եմ ձեզ հետ միասին շատ հեռուն գնալ։